եռագույն դրոշ։ Այդ եռագույն դրոշը, որ խնդրեմ, կնվիրեք Երկիր Ծիրանի կուսակցության գրասենյակին։ Եռագույն դրոշը։ Մեր եռագույն, այո, Հայաստանի եռագույն դրոշն է, որովհետև կնվիրեք, հա, մենակ դա էի ձեզանից խնդրում, այս խորհրդարանը մի ավարտվում է, այդ խնդրանքը ունեմ, որ դա Դու ավելի նորմալ Տեղից ստանել այդ խորհուրդը մեր խմբակցության ժառանգության, որ իր խորհուրդը և ամբողջ գաղափարը տեղափոխեմ նոր կուսակցության գրասենյակ։ Խնդրեմ, բարի։ Խնդրեմ։ Դե մեր եռագույնը։ Բոլոր դրոշները, քանի եռագույն դրոշներ կան ամբողջ աշխարհում, մտես։ Ճիշտ եք ասում։ Ինչքան դրոշներ կան։ Մեր եռագույնը ուրիշ եռագույն է։ Մի խնդրանք է պետք է հղեմ երևի Արցախի խորհրդարանին, որպեսզի իրենք էլ ինձ փոխանցեն։ Երեք դրոշ պետք է ունենանք։ Մեկը Արևմտյան Հայաստանի, մեկը Կարող է այստեղ էլ լինի։ Ունեք, բայց ես որովհետև որ բացումը անում էինք հիմնադիր մեր ժողովը կուսակցության, այստեղ չկար Արցախի դրոշը, խնդրեցի Արցախի ներկայացուցչությունը տրամադրեց։ Մի հատ բան արեք, թող բուրուկը թող իջնի, որ վաղ է։ Բան թող իջնի այստեղ։ Ես երեկ լրիվ ուսումնասիրեցի, արդեն վերջնականապես գիտակցեցի, որ առաջիկայում Երևանի քաղաքապետարան է։ Ողջունում եք։ Ինչ։ Ողջունում եք, որ Տիկին Փոստանջյանը մասնակցում է իր կուսակցությունը այդ ընտրություններին։ Նման հարցեր ինձ չեն տալիս։ Ինձ համար հարցեր տվեք, որոնք անհրաժեշտ է ձեզ, մյուսին, մյուսին։